Կառավարության նիստի սկզբում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանում կորոնավիրուսի 290 ախտորոշված դեպք կա, որոնցից երկուսի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Այդ երկու քաղաքացիները վերակենդանացման բաժանմունքում են, գտնվում են տարիքային բարձր խմբում 75-ից բարձր են։ Այս ընթացքում ունեցել ենք 18 առողջացած քաղաքացի, մոտ 100-ին մոտիկ քաղաքացիներ մեկուսացվածությունից, մեկուսացման ռեժիմից դուրս են եկել, այսինքն նրանց մոտ բացասական է եղել, նրանք չեն էլ հիվանդացել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այս պահին կառավարության խնդիրն է ճիշտ կառավարել հիվանդանոցների հնարավորությունները։ Նրա պնդմամբ հիվանդանոցներում կան վարակվածներ, որոնք որևէ բուժում չեն ստանում, և նրանց հիվանդանոցում գտնվելը արդարացված չէ։ Հենց այդ պատճառով կառավարությունն այսօր քննարկել է կորոնավիրուսը թեթև տանող քաղաքացիներին հյուրանոցներ տեղափոխելու հարցը։ Փորձենք աշխատել հյուրանոցների հետ, որպեսզի մեր այդ հայրենակիցներին տեղավորենք հյուրանոցներում, ապահովելով սնունդը և մյուս կարիքները։ Փաշինյանը նկատեց, որ այս քաղաքականությունը հնարավորություն կտա հյուրանոցային բիզնեսին լրացուցիչ եկամուտներ ստանալ, որովհետև այս պայմաններում հյուրանոցները դատարկ են։ Կառավարությունը ակնկալում է, որ հյուրանոցները այս ծառայությունների համար կառաջարկեն ընդունելի գին, և տեղում կկազմակերպվի նաև սննդի հարցը։ Այստեղ պետք է իրենց հետ բանակցել, շուկայական պետք է ինչ-որ գին լինի, որը չի կարող շուկայական լինել, մանավանդ այս պահին շուկայական գին գոյություն չունի, ցանկացած գին, որ կառաջարկվի, այդ արդեն շուկայական է։ Նիկոլ Փաշինյանի գնահատմամբ Հայաստանում կորոնավիրուսի տարածումը վատագույն սցենարով չի զարգանում, ավելին տեղի ունենում աշխարհում արձանագրված լավագույն սցենարներին մոտիկ սցենարով։ Այլ երկրներում մենք տեսնում ենք, որ թվերը աճում են երկրաչափական պրոգրեսիայով, մեզ մոտ երկրաչափական պրոգրեսիա, փառք Աստծո, այս պայդրությամբ չկա, կա աճ, կա որոշակի աճ, և բայց այս իրավիճակը հսկողության տակ պահելու համար շատ կարևոր է, որ մենք այս ռեժիմը մեկշաբաթյա խստագույն սահմանափակումների ռեժիմը պահպանենք։ Տիգրան Ավինյանը հայտարարեց, որ արտակարգ դրության ռեժիմը խստացնելուց հետո ուղևորահոսքը մոտ 30 անգամ Երևանում ու մարզերում կրճատվել է։ Ավինյանի պնդմամբ վարակի տեմպերը պահպանվելու դեպքում խստացման 7-օրյա ժամկետը չեն երկարաձգի։ Այս նվազ տեմպերը պահպանվեն, մենք հենց մեր մատնանշած 7-օրյա ժամկետում էլ կփորձենք տեղավորվել և ավել օրեր չխնդրել մեր քաղաքացիներին, որպեսզի այս սահմանափակ ռեժիմով տեղաշարժվեն և գործունեության տեսակները նույնպես կասեցված մնան։ Փաշինյանը անդրադարձավ Արցախում տեղի ունենալիք նախագահական և խորհրդարանական ընտրություններին և հայտարարեց, որ մինչև Արցախ մեկնելը դիտորդները պետք է կորոնավիրուսի արագ թեստ անցնեն։ Նրա պնդմամբ ամեն ինչ պետք է անել, որպեսզի դիտորդական խմբի հետ կորոնավիրուսը Արցախ մուտք չգործի։ Մենք այսօր արդեն ունենք Հանրապետությունում կորոնավիրուսի արագ տեստեր, պարոն Ավինյան, եկեք պայմանավորվենք, որ մենք համագործակցենք դիտորդական կազմակերպությունների հետ, հասկանանք դիտորդները արդյոք, այսպես ասած, ռիսկային գոտիներից են, թե ոչ, եթե ռիսկային գոտիներից են, փորձենք խնդրենք նրանց փոխարինել այլ դիտորդներով, և մեկնումից առաջ պարտադիր նրանք տեստավորվեն արագ տեստերով։ Փաշինյանը հայտարարեց, որ փոփոխություն են կատարել արտակարգ դրության հայտարարելու որոշման մեջ, և խոսքի ազատության սահմանափակումները բերվել են նվազագույն մակարդակի։ Նա կոչ արեց վստահել միայն պաշտոնական տեղեկատվությանը։ Զորափարոյան, ժամը լրատվական։